Հարգելի, բայց Փաստաբանի հետ ենք ես ջանում, դուք փաստաբանի գործունեությանը խոչընդոտում եք, հարգելի, բա ով է Մենք ասում ենք, եթե ավելի բան ունեք ասելու, շելի կարանք Հարգելի, փոխանցենք ես չեմ եկել տեղեկությունը։ մեկի հետ դիալոգի մեջ մտնել։ Ես եկել եմ մարդու իրավունք պաշտպանել։ Ներեք, հիմա ներկայացնենք։ Հիմա Ձեզ էլի ընդունել են։ կասենք ձեր Այո, ասել։ ասեք, թող Այո, մտնեմ շատ ներս։ բարի, հետ Մտնեմ ներս, քննիչ Հետագա քննիչ ինձ Հա, ասի։ դա թե բաց այսօր աշխատում է այս շենքը։ Արի մեր Չէ, ասեք աշխատում է թե չի աշխատում։ Սպասում ենք ձեզ։ Կարող է չի աշխատում շենքը, դուք էլ շենքը պահում եք։ Հիմնարկը աշխատում է։ Չէ, հարցնում եմ։ Կոնֆլիկտային չեմ հարցնում։ Հիմնարկը աշխատում է թե ոչ։ Գրասենյակը աշխատում է հիմնարկը։ Ինչ որ նորություն կա Սրբազանի Հարգելի, ոչ, գտնվելու։ Սրբազանի գտնվելու վայրից նորություն չկա։ Մենք հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացել գլխավոր դատախազություն։ Մենք քննչական կոմիտեին գրություն ենք ներկայացել։ Տեսեք, այս իրավիճակի աբսուրդային է, ես ասեմ իբրև փաստաբան, որպես փաստաբան, նման աննախադեպ sense մասշտաբային իրավունքի խախտման չեմ հանդիպել։ Տեսեք, ինչ մի հատ պարադոքսալ բան է կատարվում։ Մարդկանց արատվանց բերել են այստեղ, քահանաներին եւ նաեւ աշխարհիկ անձանց բերել են այստեղ, իբրև վկա, քանի ժամ այստեղ հիմա արդեն 16:00 է, առավոտյան ժամը 8:30, 9-ից բերել են այստեղ։ Հիմա տեսեք, իբրև վկա են այդ մարդիկ, չեն թողնում փաստաբանները մուտք գործեն, ուղղակի չեն թողնում։ Դե բերել ենք որդու կողմից դիմում, որով ասում է իմ հայրիկի իրավունքները պաշտպանեք, ասում է գնացեք Մամիկոնյաց հասցե, մուտք արեք, այդ դիմումը մուտք արեք այնտեղ։ Տեսեք, պարադոքսալ վիճակը, երբ որ իրավաբանական օգնությունը դա անհետաձգելի առաջի գործողությունն է, որ մարդը պետք է ստանա և սահմանադրորեն դրա իրավունքը ունի։ Մարդու իրավունքների պաշտպանը ոչինչ չի ասել այս Մարդու իրավունքների պաշտպանի ահազանգ է տվել մեր գործընկերներից Ֆարմանյան Մարինեն, հետագա կապի մասին տեղեկություն չունեմ, հետադարձ կապի մասին։ Արագ արձագանքման խումբ են ուղարկել։ Դե հետադարձ կապ թե ինչ է եղել, արագ արձագանքման խումբը ինչու է այսպես դանդաղում, դրա մասին տեղեկություն չունեմ։ Տեսեք, խնդիրը ինչումն է կանում։ Ամենածանր եւ նողկալի հանցագործություն կատարած անձը ունի պաշտպանության իրավունք։ Այս տարրական իրավունքները հոգեվորականների դեպքում ուղղակի խախտվում են։ Ես չեմ կարծում, որ այս լկտիությունը, որը թույլ է տրվում քննչական մարմնի կողմից, ուղղակի սա լկտիություն է, ուրիշ բառով չեմ կարողանում բնութագրել։ Ես ինքս էլ քննիչներին խնդրեցի, ասի հասկանում եմ իրավիճակը, մի բան եմ խնդրում, օրենքի սահմաններից դուրս չգաք։ Եվ սա շատ վատ վերաբերմունք է, ու սա մեր երկիրը տարիներով հետ է գցելու։ Լավ, մենք խոսում ենք, սկզբնական փուլում մեզ հաջողվեց մտնել խոսել, իրանք ասեցին, որ հոգևորականներին որպես վկա են հրավիրել, հետո պարզեցինք, որ հոգևորականները իրենց կամքով չեն եկել, այսինքն իրենց բերման են ենթարկել, քննիչների մեքենաներով հրավիրել են այստեղ։ Այդպիսի բան տեսել եք, եւ հիմա էլ հոգևորականները դուրս չեն կարողանում գալ։ Եվ վստահ եմ, որ հիմա տեղում ինչ որ գործողություններ են իրականացնում։ Հեռախոսները այո, առգրավել են, վերցրել են ոչ միայն իրենց, ընտանիքի բոլոր անդամների հեռախոսները։ Եվ այս խայտառակությունը պետքա վերացնել ուղղակի։ Քաղաքացիականներից քանի հոգի է Դի մասին չգիտեմ։ Ես հիմա շատ բաներից է տեղյակ չեմ, որովհետև հիմա այստեղ եմ, այս հարցերով ենք զբաղված։ Հիմա մենք փորձելու ենք մուտք գործել ներս։ Հիմա կխոչընդոտեն, խոչընդոտման համար էլ դա ուրեմն հիմա այստեղ կարդամ, հաղորդման մեջ էլ ենք ներկայացրել, որպեսզի մեր ոստիկան գործընկերներն իմանան, որ դա ինչ է, ինչ հանցագործություն է դա։ Ուրեմն տեսեք, փաստաբանի լիազորությունը իրականացումը խոչընդոտելը, եթե դա դրսևորվել է իր վստահորդին տեսակցելու նպատակով, ազատությունից զրկման ցանկացած վայր փաստաբանի մուտքն ապօրինի չթույլատրելով։ Հիմա մեր վստահորդների փաստացի ազատությունից զրկված են, որովհետև իրանք չեն կարողանում իրենց կամքով դուրս գալ։ Ես պատահական չէ, այստեղ մեր հարգելի գործընկերների մոտ ասում են, որ պատշաճ փաստաթղթերով գնում են վստահորդի մոտ տեսակցեմ իրեն։ Հիմա եթե իրենք սա չեն համարել եւ էլի խոչընդոտել են, իրանք գիտեն, ամեն մեկը ինքն է ընտրում իր պատասխանատվության չափը։ Ես հիմա դրա համար հիմա կրկին հնարավորություն տվեցինք, որ իրենք փորձեն քննիչ հետ մեր կոնտակտը ստացվի, եթե հետադարձ կապը չի լինի, ես փորձելու եմ մուտք գործեմ։ Որ ոստիկանը ինձ կխոչընդոտի, այդ ոստիկանն էլ կդառնա այս ամեն ինչի պատասխանատուն։ Թող իրենք որոշեն քննիչների եւ մեր միջև հայտնվելու իրենց պատասխանատվության մասին։ Ներսում գտնվող քահանան որ պիտի բերեին, բերել են թե ոչ, կամ 3 քահանա որ այս պայման հետ կորած է։ Տեսեք, էլի քիչ առաջ էլի քահանայի անուն տվեցին, որ բերում են այստեղ։ Քիչ առաջ ասացին, որ քահանաներից մեկը տանը չի եղել, որդուն են փորձել բերման ենթարկել, հետո քահանայի հետ կապ են հաստատել, ասել ես կգամ։ Այս տիպի սպառնալից աշխատանքներ են կատարվում։ Օրը ցերեկով առաջինը քրիստոնեությունը առաջինը ընդունած պետության տարածքում։ Պարոն Զոհրաբյան, իսկ հիմա ում պաշտպանություն եք իրականացնում։ Այս պահին ես մտնում եմ Տեր Մկրտիչ Երանյանի շահերի պաշտպանության համար։ Հիմա սպասենք, մի քանի րոպե սպասենք եւ